մի քանի դիտարկումներ արեցիք ներսում, միջնորդություններ, դատավորը կարծեք շտապողականություն ունի, ինչի համար է շտապում։ Իմ համար անհասկանալի է այդ շտապողականությունը, անկեղծ ասեմ, որովհետև բավական մեծ ժամանակի պաշար ունի դատավորը, դատարանը, մեղադրանքի կողմը, որտեղ Արմեն Աշոտյանի քաղաքի ժամկետը դրանում է շաբաթվա վերջին, կիրակի օրը։ Իմ համար անհասկանալի էր, թե ինչու ի խախտումը օրենքի, իսկ օրենքի շատ ուղիղ պահանջ է սա, անկախ դրանից ինչ որ մի դատարան այդպես արել է թե չէ, ես կարծում եմ դատարանը ինքը պետք է օրինակ ծառայի օրենքի պահպանման։ Անհասկանալի էր իմ համար առհասարակ դատական նիստը շարունակելը, եթե խնդիր կա կարելի է օրենքը փոխել, այլ ոչ թե շրջանցել օրենքը։ Բացի այդ, մի քանի միջնորդություններ մեր գործընկերների կողմից ներկայացվեցին, որոնք որ էլի անհասկանալի արձագանք ունեցան։ Մեր պատկերացմամբ այստեղ մենք գործ ունենք արագ խափանման միջոցի հարցը լուծելու դատարանի նախնական, այդպիսի տպավորություն ստացանք, որ արագ ցանկանում են որոշում կայացնել խափանման միջոցի մասին։ Մեր համար բացի ամեն ինչից նաև կարևոր արժեք է օրենքը եւ օրինականությունը, եւ մեր միջնորդությունը դրանով է պայմանավորված։ Կար շատ կոնկրետ խոչընդոտ, որպեսզի վարույթը շարունակվեր, որտեղ մեղադրյալներից մեկը ներկա չէր, եւ մենք այս ես անընդհատ կարմիր տելով անցկացնում եմ այս հարցը, եւ կարծում եմ, որ ուղղակի չէր կարող առհասարակ դատական վարույթը սկսվել։ Պարոն Մելիքյան, տպավորություն է, որ դատավորը շատ մտահոգված է պարոն Աշոտյանի խափանման միջոցով, կարծես թե ուզում էր արագ նրան ազատության մեջ տեսնել։ Ես նման տպավորություն չեմ ստացել, դա կարծում եմ անկողմնակալ դիտորդի տեսանկյունից այդպիսի տպավորություն չեմ կարծում, որ ձեզնից բացի այլ, եթե իհարկե սա սարկազմ չէ, ես այդպիսի տպավորություն չեմ ստացել։ Բոլոր միջնորդությունները մերժելու այսպես տրամադրվածությամբ կարծես եկած լիներ, հա, դեռևս խոսքը չէին ավարտում նաև մյուս մեղադրյալների պաշտպանները, ինքը արդեն խոսում էր այն մասին, որ ուստեղության մերժվելու են։ Այո, դա մտահոգի չէր, որոշակի առումով մտահոգի չէր այն, որ դատարանը հարցեր տալու անվան տակ ըստ էության միջնորդության բավարարումը բացառող ուրեմն հայտարարություններ էր կատարում կամ մոտեցումներ էր արտահայտում, այդպիսի դեպքեր եղան, բայց ես դեռ չեմ ուզում դրանից հեռուն գնացող հետևություններ անել, դեռ մենք վարույթի մեջ ենք, դեռ խափանման միջոցի հարց պետք է կմնի, ես միշտ այսպես քրիստոնեական մոտեցման կողմնակից եմ, մարդիկ պետք է հնարավորություն ունենան։ Դուք ասում եք, որ օրենք կա, իրավաբանություն կա եւ այլն, ըստ էության պարոն Աթանեսյանն էլ նշում է, որ ակնկալիքներ իհարկե դատանի հետ կապված չկա, մյուս կողմից էլ կան հայտարություններ, որ Արմեն Աշոտյանը քաղ բանտարկյալ է։ Արմեն Աշոտյանի քաղ բանտարկյալ լինելու հանգամանքը դեպքում ով է օրենքին նայելու, այսինքն դատավորը այնել այս դատարանի, այս դատարանը նշում են, որ ստեղծվել է հենց հատուկ նման գործերի համար, այդ դեպքում ձեր ակնկալիքները որն են, օրենքից, իրավունքից եւ այլնից։ Մենք իմ պատկերացմամբ, բացի նրանից, որ այս ամբյոնը պետք է օգտագործել, պետք է նաև հարգանք դրսևորել իրավունքի նկատմամբ։ Ես չեմ ասում հատուկ օրենքի, ասում եմ իրավունքի նկատմամբ։ Եվ իրավունքի նկատմամբ հարգանքը նաև ունի մի դրսևորում, որ մենք պարտավոր ենք այնքան ժամանակ, քանի դեռ իրավական գործիքակազմը 100%-ով սպառված չէ, իսկ այդպիսի արտահայտությունը ես գործերից մեկով կատարել եմ, փորձել մեր մասնագիտական աշխատանքը կատարել։ Դա նաև դա ոչ միայն միեդին է վերաբերում, դա նաև արդեն կան առնվազն մեկ միջազգային կազմակերպություն, որ որակել է այս գործընթացը որպես քաղաքական գործընթաց, Արմեն Աշոտյանին որպես քաղաք բանտարկյալ, խոսքը վերաբերում է ԵԺԿ-ին, սա նաև հնարավորությունն է ցույց տալու, այսինքն այսպես ասենք, հնարավորությունը դատարանին հնարավորություն տալ է, որպեսզի ամեն դեպքում իմ կարծիքով դատավորը միշտ վերջի պահին հնարավորություն ունի կայացնել որոշում, նա է ստորագրողը։ Ես այդպես եմ կարծում, գուցե ես այսպես իդեալիստ եմ, բայց ես կարծում եմ, որ զրոյական չէ հավանականությունը, որ անգամ այն դեպքերում, երբ մենք գործ ունենք ակնհայտ քաղաքական պատվերների հետ, դատավորը որտեղ ստորագրողը նա է, պատասխանատվությունը նրա վրա է, եւ մարդիկ տեսնում են, որ շատ արագ զարգացումների փուլում ենք մենք գտնվում եւ այլն։ Ես չեմ բացառում այս հանգամանքը, ես չեմ ուզում բացառեմ, ես անկեղծորեն չեմ բացառում, եւ
ինչպես ասեմ, 100 դեպքից մեկով իմ հետ օրինակ եղել է դեպք, որ զարմացել եմ, դրականորեն զարմացել եմ դատական ակտերի վրա։ Ինչ գիտենք, ուսը էստեղ էլ մենք այդպեսի բանը հասկանում ենք, որ հավանականությունը շատ ցածր է, բայց որից ասեմ, քրիստոնեական մոտեցումը նաև պահանջում է, որ պետք է շանս տալ մարդկանց։ Դատավորը Մանվել Գրիգորյանի գործով նախնում դատախազ էր, մեղադրող դատախազներից էր, և այն ժամանակահատվածում, երբ մի քանի տասնյակ հիվանդություններ էին մատնանշվում, և մարդը նաև կյանքի հետ կապված, այսինքն կյանքի վտանգի հետ կապված խնդիրներ ուներ, կային մարտահրավերներ կյանքի հետ կապված, պարբերաբար իր դիրքորոշումը հայտնելից ասում էր, որ չպետք է այսպես խափանման միջոցը փոխվի։ Հիմա այսպիսի դատավորը կրկնեմ, խնդիրներ կան, խնդիրներ կան, և այդ խնդիրները շատ լուրջ են, բայց ասել, որ հավանականությունը զրոյական է, ես չեմ ցանկանում, առավել ևս, որ մենք դեռ գտնվում ենք պրոցեսում, դեռ հաջորդ նիստին վաղաջամի սոր քննարկվելու է խափանման միջոցի հարցը։ Իսկ ինչ վերաբերում է Մանվել Գրիգորյանի հետ կապված հարցին, գիտեք, շատ շատերը ստիպված են ապրել այդ բեռով։ Հիմա չի բացառվում, որ նաև այս պաշտոնը այդ գործի… Ես չեմ ուզում որոշը ինչ-որ զուգահեռ անցկացնել, բայց նա կասեմ, որ շատ դժվար է իմ կարծիքով այդ բեռով ապրել, առհասարակ։